Պաշտպանության նախարարության ենզորամասի պահպանության տեղամասում 3 ժամը 14:00-ի սահմաններում հայտնաբերվել է պայմանագրային զինծառայող Արտակ Սերյոժայի Ավալյանի դին՝ հրազենային վնասվածքով։ Տեղեկացնում են պաշտպանության նախարարությունից դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընդնանում է քննություն։ Մայիսի 7-ին Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանի հանդիպումը ՆԱՏՕ-ի մշտական ներկայացուցիչների տեղակալների կոմիտեի հետ։ Այս մասին տեղեկացնում են արտաքին գործերի նախարարությունից։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը ՆԱՏՕ-ի գործընկերներին ներկայացրել է հարավային Կովկասում անվտանգային իրավիճակը եւ մարտահրավերները, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, այդ թվում 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա սահմանազատման գործընթացի զարգացումը։ Անդրադարձ է կատարվել նաև Դաշնքի անդամ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ քաղաքացիների երթն այսօր ժամը 13:00-ին Չարենցավանից կուղևորվի դեպի Աբովյան։ Մայիսի 9-ին երթի մասնակիցները կլինեն Երևանում։ Երթը սկսվել էր մայիսի 4-ին Կիրանցից։ Հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը Facebook-ի իր էջում լուսանկար է հրապարակել՝ կից նշելով, որ նկարում պատկերվածը ձյուն չէ, այլ կարկուտ։ Կարկուտը տեղացել է Արագածոտնի մարզի Օհանավան գյուղում։ Իրանն ու Ադրբեջանը առաջիկա օրերին Արաքս գետի վրա հեք կբացեն։ Այս մասին հայտնել է Իրանի Արևելյան Ադրբեջան նահանգի տարածաշրջանային ջրային ընկերության գլխավոր տնօրեն Յուսեֆ Գաֆարազդեն։ Գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Նա նշել է, որ հիդրոէլեկտրակայանի շահագործումը կբերի տարածաշրջանի տնտեսական զարգացմանը, գյուղատնտեսական արտադրանքի որակի բարելավմանը և զբոսաշրջության զարգացմանը։ Մայիսի 8-ի գիշերը ռուսական ուժերը հրթիռներով ու շահիդ անօթաչու թռչող ծարքերով հարձակվել են Ուկրաինայի վրա։ Պայթյուններ են լսվել Կիևում, Խարկովում, Պոլտավայում և Լվովում։ Ազատության Նաստայաշե վրեմյա ծառայության փոխանցմամբ հայտնում են տեղական լրատվամիջոցները։ Կիևի քաղաքային ռազմական վարչակազմի ղեկավար Սերգեյ Պոպկոն հայտնել է, որ կործանվել են մայրաքաղաքի ուղությամբ արձակված բոլոր հրթիռներն ու անօթաչու սարքերը։ Կիևում նախնական տվյալներով զոհեր և ավերածություններ չկան։